Ֆլ իմ եւ ազգային անվտանգության ծառայության տնօրենի խոսակցությունը, ռոքսային խոսակցությունը եւ որում մենք քննարկել ենք մարտի 1-ի գործին վերաբերող որոշ հարցեր, մասնավորապես պարոն Վանեցյանը մտահոգություն ուներ այն հանգամանքի հետ կապված, թե արդյոք ճիշտ է, որ առանց ձերբակալելու անձը ներկայացվում է դատարան և դատարանի կողմից պետք է քննության առնվի այդ միջնորդությունը այն պայմաններում, երբ որ անձը ազատության մեջ է, եթե լսել եք, ես խոսում եմ ձերբակալման հիմքերի մասին տվյալ ձայնագրության մեջ և ներկայացնում եմ, թե ինչ պայմաններում, ինչի պատճառով չի այս ձերբակալումը իրականացվել։ Երկրորդ, եթե ուշադիրեք եղել, այնտեղ խոսք է գնում ՀԱՊԿ-ի նախագահ Խաչատուրովի կալանավորման մասին, որտեղ իմ կողմից տեղեկեպավում պարոն Վանեցյանին, որ արդեն միջնորդությունը ներկայացվել է։ Եվ ես կանխատեսում եմ ձեր հարցը, որ նաև ասելու եք, որ այո, միջնորդությունը ներկայացվել է, և ես այդ մասին հայտնել եմ վարչապետին, եթե ուշադիրեք եղել, Հանրապետության վարչապետը բազմիցս նշել է, որ երբևիցե որևէ արգելք քաղաքական չի լինելու այս կամ այն անձի կալանավորման որպես մեղադրյալ ներգրավելու հետ կապված։ Այս առումով, այո, ես տեղյակ եմ պահել պարոն վարչապետին, որ բոլոր այս գործով անցնող անձանց նկատմամբ միջնորդություններ իմ կողմից ներկայացվելու են դատարան, նրանց որպես խափանոց միջոց կալանք կիրառելու համար, ինչը և արվել է պարոն Խաչատուրովի դեպքում։ Սա միայն այս մասնավոր դեպքը չէ, ես ընդհանուր առմամբ ասել եմ, այո, որ քանի որ այս գործի սպեցիֆիկան այն է, որ բարձրաստիճան անձինք են անցնում և նրանք ի վիճակի են խոչընդոտել քննությանը, դա իմ կարծիքն է, դա վարորդ իրականացնող մարմնի կարծիքն է, որ այս գործով հատկապես կալանքի կիրառումը շատ կարող է արդյունավետ լինել։ Այսքանը և ինչ տեղի ունեցավ, ինչու այս գաղտնալսումը իհայտ եկավ։ Ես սա գնահատում եմ որպես մարտի 1-ի բացահայտմանը խոչընդոտելու փորձ։ Սա ինքն իրեն հանցանք է, անձի մասին առանց պատշաճ թույլտվության, հա, դատանի սանկցիայի տեղեկություններ հավաքել և հրապարակելը, որի կապակցությամբ արդեն իսկ հարուցվել է քրեական գործ կատարվի նախաքննություն, և սա իմ խորին համոզմամբ միտվածը հենց մեր գործունեությունը, իմ և պարոն Վանեցյանի գործունեությունը, մեր ղեկավարած կառույցների գործունեությունը կասեցնելուն։ Իսկ ինչ ենք անում մենք, մենք փորձում ենք արմատախիլ անել կոռուպցիան այս երկրում, մենք փորձում ենք վերադարձնել ժողովրդից թալանված միլիարդները, մենք փորձում ենք պարզել և օրենքի դաշտ կանչել մարդասպաններին և այդ մարդասպանների հովանավորներին, ինչ և ինչ կարող են նրանք անել, միայն այս ես չեմ գտնում նրանց քայլերին, սա ընդամենը փորձ է, մի շատ խղճուկ փորձ է մեզ կանգնեցնելու, բայց հավատացած եղեք, մենք չենք ընկճվելու, մենք անելու ենք մեր գործը։ Մի րոպե, ժողովուրդ, պարոն Գալստյանի հետ ինքը հերթով ձայնա տալիս, ներկայանում եք և հարցը հնչեցնում եք, խնդրեմ պարոն Գալստյան։